Ալիմյանը հիվանդը։ Մեր տանից մահվանը ոտա գալիս։ Կարող ես դուրս մաքսել։ Չեմ կարող, չեմ։ Բաշ, այսինքն ես քեզ բարով ասում եմ ինձ ասել։ Դու հարթ հիմնական ժառանգորդն ես, չէ՞։ Եթե ես չելով։ Սմբատ։ Հալո։ Սմբատն է գալիս։ Քանիսպես։ Եթե կամքս չկատարես։ Մարկոս Սալիմյանը մահացավ։ Դուք բոլորդ ինձ ատում եք, ես լավ գիտեմ։ Դուք բոլորդ զմբոտի կոնիցեք, բայց լավ իմացի, ես ամեն ինչի տերը ես եմ դառնալու։ Ես առումբա պայթելու, զմբոտի ոտքին տակ։ Կտակում ոսկեղենի մասին ոչ մի խոսք չկար, ուրիշ կտակ կա։ Մեր հոր փողերը մենակ քո փողերը չի է, մեր փողերն են։ Բայց մեր հետ փողերը ինձ ապստահել, որովհետև դու քամում ես տալիս։ Լավ եմ անում։ Լավ չես անում։ Հանկարծ շնորհանգության պատճառով երեխեքս իրար դժնամի չդառնան։ Դες վերջդ լավ լինի, Սմբատ Ալիմյան։ Դրսում քաոս, տանը քաոս, ներսս քաոս։